Հիմա խոսքը տրվում է պարոն Արմեն Մակարյանին։ Ինչպես Գյորգի Ուրքը շեց, որշով անցավ շատ բարյակում ես կասեի, իսկ առավել կամ բարյակում, ինչ կասեի, ես կասեի, ես կասեի, տունեյան, ամեն շնորմալ ես ժամանակ կար հանգիստ, Պարոն Ջերտիար Տոնեյանը ասել է, որ Պարոն Ջերտիար Տոնեյանը ասել է, որ աժդահակն է իմը, ես մնացածը բանի, հայրեն ասած պրիզնատ չեմ գալի, աժդահակը իրենն է, և դրանով ինքը պտի որ մեծ, նաշին բավարորված դինի, Սարերի կոմից անկուշտ ապա։ Հառատ մասիս է նիմեր։ Մնացածները արդել հետք։ Կարող են, որ գալից այն ապիրան։ Այս կանը։ Շատ բարե, շնորհակալություն։ Վայրեջքին կատարելու և նույնիսկ ինձ ման են չնասում։ Գարեջուր են խոստացել։ Խոստարում թուլություն հանդես բերել, շատ բարի, մեծ գործիս հետո մարդ իրավունք ունի թուլություններ հանդես բերել։